Բարև ձեզ, Արմյուզի եթերում հայելու առաջն է ձեզ, եթե Անժելա Թովմասյանը։ Ես այսօր ունեմ մի քանի հյուրեր, մի փոքր ձևաչափը փոխվել է, հիմա կներկայացնեմ իմ հյուրերին։ Սկսեմ երևի այստեղից Կոստանդին Տերնակալյան, ադեկվատներ միաբանության համահիմնադիր և այսօրվա ակտիվիստներ, այդպես ասեմ, հա, ձեզ երևի Հոիդա Երիթևի ներկայացուցիչներ, Քրիստինե Վարդանյան և Գոր Սարգսյան։ Շնորհակալություն, որ ընդունեցիք իմ հրավերը։ Այսօր Երևանի փողոցները բավականին, այսպես փողոցներում թեժ իրավիճակ էր, որովհետև երիտասարդները, այսպես ասած, ակտիվացել են։ Այսօր չէ, որ ակտիվացել են, արդեն մի քանի օր է, հա, դուք այսպես փոքրիկ հանրավակներ եք անցկացնում, նստացույց, գիշերել էիք անգամ, շաբաթ-կիրակի դադար տվեցիք, բայց այսօր շարունակեցիք։ Ինչ նպատակով, ինչ եք հետապնդում և ինչ հետագա քայլեր ունեք դուք, խնդրեմ։ Մեր պահանջը, նստացույց իրականացնող երիտասարդների պահանջը մեկն է, Արայիկ Հարությունյանի հրաժարականն ենք պահանջում։ Հրաժարականի պահանջը լայն զանգվածների տրամադրությունների արտահայտությունն է։ Եթե հետևել ենք այս ողջ ընթացքին, այս 1.5 տարվա, կարող ենք այդ հրաժարականի պատճառները իրականում գործունեության ամեն դրվագում գտնել։ Մենք ունենք ԿԳՄՍ նախարար, ով ստանձնեց այդ պաշտոնը, հարցած ուղղել է ԿԳՄՍ, հա՞, ԿԳՄՍ նախարար, ով պաշտոնը ստանձնեց, հարցակվեց IB վրա, IP հիմնադրամի վրա, Արարատյան բակալավրիատի վրա, հետո այտենց ուսուցչի է զրույցում ինքնաստատվել անգլերենը խնդրելով կրկնել, այս ֆոնին բարեփոխումների բացակայություն կամ ծրագրերի ու հայեցակարգի ներկայացում և վերջերս սկանդալային իրադարձությունները, որոնք տեղ գտան մեր իրականությունում, ու այսինքն այս բոլոր իրադարձությունները գալիս են փաստելու, որ այն քաղաքականությունը, որը ունի ԿԳՄՍ նախարարը, եթե իհարկե այդպիսին կա, ընդհանրապես չեն արտահայտում հայհասարակության տրամադրությունները, ցանկությունները, ու այս ֆոնին էլ դեռ մարդիկ, ովքեր համարձակվում են հարցեր տալ, ովքեր համարձակվում են ինչ-որ կասկածի տակ դնել, ֆինանսավորում կլինի, քաղաքականության որևէ դրվակ կլինի, պիտակավորում են որպես հետադեմներ, որպես խավարամիտներ, իսկ իրենք այսպես մեսիայի առաքելությամբ լուսավորյալներ, ովքեր եկել են խավարից ազատելու մնացածին։ Այս վարկը անընդունելի է մեր համար, ու արդյունքում ձևակերպվեց այն պահանջը, որի պատճառով մենք հիմա նստացույց ենք իրականացնում։ Մենք այսօր առավոտյան ժամը 8-ից նստացույցը նորից շարունակում ենք և ինչպես գիտենք արդեն համալսարանում հայ բանասիրական ֆակուլտետում և պատմական ֆակուլտետում ուսանողները դասադուլ են անում։ Արայիկ Հարությունյանը նաև կրթության նախարարությունը որոշել է, որ հայ լեզու, հայոց գրականություն առարկաները պետք է պարտադիր չլինեն համալսարանում և հիմնական պատճառը դա է եղել նստացույցի, սակայն այսօր արդեն ուսանողները միանշանակ պահանջում են Արայիկ Հարությունյանի հրաժարականը և երթով, իրազեկման երթով, բոլոր համալսարաններով պտտվել ենք և բոլոր համալսարաններից ճիշտ է այսօր քիչ թվով, ամեն համալսարանից քիչ թվով ուսանողներ միացել են դասադուլին, միացել են կոչերին և Երևանի փողոցներով կոչեր անելով միացանք նստացույցի մասնակիցներին, ընկերներին։ Վաղը նույնպես այդ իրազեկման ակցիաները լինելու են համալսարաններում և դասախոսների կողմից, ուսանողների կողմից տրամադրվածությունը բոլորի նույն է, կարծես բոլորի մոտ ցանկությունը, որ Արայիկ Հարությունյանը լքի այդ պաշտոնը, մի քիչ կաշկանդվածություն ենք զգում, հասկանում ենք բոլորս դա ինչն է, այնքան այդ սևերի և սպիտակի բաժանումը իրենց կողմից եղել, որ մարդիկ կաշկանդվում են, բայց մենք ասում ենք, որ սա կուսակցական պրոցես չի, սա ինչ-որ մի հատ կուսակցության քարոշ չի, սա համահայկական պահանջ է և մեր ինքնության հետ կապված խնդիր է և Արայիկ Հարությունյանը իրականում այնպիսի տեսակի քաղաքականություն է վարում, որ մեր ժողովրդի արժեհամակարգի հետ չի բռնում և սա տեսակի կռիվ է մեծ հաշվով, ազգայինի և ապազգայինի, և չեմ կարծում, որ նրանք քաջող են, և բոլոր ուսանողները և այն մարդիկ, ու ոչ միայն
ուսանողները կարող ենք այս պահին իշնենք փողոց եւ ցանկացածից հարցնենք նրանք կուզենային արդյոք Արայիկ Հարությունյանին տեսնել այն ոլորտում որ ինքն է որ չունենք նորմալ մշակույթ չունենք նորմալ կրթություն չունենք սպորտի մասին բացարձակ չեմ ուզում խոսեմ ես ինձ մոտ նույնիսկ կասկած կա եթե Արայիկ Հարությունյանին հարցնենք ֆուտբոլը քանի հոգով են խաղում մտածում եմ որ չի կարող ասել եւ այսի ամենի հետ մեկտեղ որ նրանք վարում են այս քաղաքականությունը կամ քաղաքականության բացակայությունը մեր հարկերից գոյացված գումարով ֆինանսավորում են ֆիլմեր, ֆինանսավորում են ինչ որ ներկայացումներ, որ դեռ հլնոր պետք է պարզվի դա մշակույթ է թե չէ, մենք չենք հանդուրժի, մենք չենք թողի որ այդպիսի քաղաքականություն վարեն, այն մեսիջները, որ իրենք ուզում են հայտնել մեր սերունդներին, մեր աշակերտներին, ինձ համար ուղղակի անհասկանալի են, ուղղակի անհասկանալի են սեռափոխված մարդու մասին ֆիլմ նկարել ու ընդ որում ամենախնդրահարույցը, որ նա հրաժարվել է Հայաստանի քաղաքացիությունից եւ ապաստան է փնտրել Հոլանդիայում։ Պարոն Տերնակալյան, մենք հենց այդ օրը, որ սկսել էին, հա, երիտասարդները արդեն շարժումը սկսվել էր, դուք վստահաբար ասացիք, որ այդ հրաժարականը չի լինի։ Ճիշտ էիք, ինչու՞, որովհետև հենց այդ նույն օրը երիտասարդների հետ հանդիպեց վարչապետը եւ հաստատեց, որ ինքը այդ նույն գաղափարակիրն է, տարժե համակարգը կրողն է, այսինքն այն ինչ որ անում է ճիշտ է արվում, սա, այսինքն դա ինչ որ իմաստով հետադիմական է, առաջադիմական ոչ մի բան չի ընդունվում, կարող ենք ասել, որ հիմա դուք այսօր քանի որ միացել եք իրենց, աջակցում եք իրենց, հա, ինչ որ իմաստով համախոհներ եք, կարող ենք ասել, որ անիմաստ բան է, եթե դուք պահանջում եք, դա այս մարդը ասում է, ես եմ, մենք ենք Այո, ճիշտ, մենք ենք։ Հետևաբար, այս ամեն ինչը ուր է տանում։ Նախ իհարկե անիմաստ չէ, այլ հարցը, այստեղ արդյունքը չի չափվում, է Արայիկ Հարությունյանի հրաժարական տալով, չտալով։ Մենք ուղղակի հիմա ականատես ենք լինում նրան, որ հասարակության մոտ սկսում են այդ էֆորիկ թմբիրը մարում է ու քաղաքացիները ու հատկապես քաղաքացիների ամենապրոակտիվ շերտը երիտասարդությունը սկսում է միանգամայն ռացիոնալ ու ճիշտ հարցադրումներ անել այս իշխանություններին։ Ես Փաշինյանի այդ խոսքերին կանդրադառնամ։ Ինչ ենք մենք միացել ու զորակցում մեր ընկերներին երիտասարդ, որովհետև մենք այո պնդում ենք, որ նրանց բարձրացած հարցադրումները միանգամայն ռացիոնալ են ու կապ չունեն նույնիսկ անձերի հետ։ Ցանկացած ոք Կոնստանտին Տերնակալյանն է գա տրանսվեստիտի մասին կինո նկարի, պետք է հասարակությունը այդ հարցանի, խի եղբայր։ Ինչ ես դու հարկատույքով։ Ասեն դուք էս այսօրվա իշխանությունը դրա կրողներն են, ծայրիստեր հրաժարական տվեք, այսինքն չէ մարտածում ենք, մենք բոլորս դրա կրողներն ենք, ինչի եք ասում Արայիկ Հարությունյանին։ Չէ, մենք հասկանում ենք, որ ոլորտային է խնդիրը եւ Արայիկ Հարությունյանը ոլորտի։ Ոլորտը ինչ ասում է, ես եմ, մենք ենք։ Դա հասկանալի է մեր համար։ Մենք դա մեր համար հասկանալի է, նա բնականաբար Նիկոլ Փաշինյանը պետք է։ Ես դարասեր դիլիբան ինքն է։ Չէ, տրամաբանական չէր լինի, որ գարասեր ինքն է, բնականաբար իր հետ քայլածն է, իր կուսակցության մեջ ամենաբար Չէ, կարող էր ասել ինքը պատասխանատուն է այդ ոլորտի։ Ինքը այսպես է ասել։ Մենք ոլորտում հստակ խնդիրներ ենք տեսնում եւ ոլորտի պատասխանատուն, ինչքան էլ ուզում է Նիկոլ Փաշինյանը ասի, որ կառավարությունը ոչ, ոլորտի պատասխանատուն Արայիկ Հարությունյանն է, անունն էլ չեմ ուզում տամ, Արայիկ Հարությունյանն է ոլորտի պատասխանատուն եւ մենք հստակ ձևակերպել ենք, որ Արայիկ Հարությունյանը պետք է լքի այդ ոլորտը եւ պարոն Սարգսյան, հիմա ես ասեմ, էլի խնդրեմ, նայեք, բնավ պատահական չէ, որ Նիկոլ Փաշինյանի մոտ եզակի ազնվության փայլատակում եղավ, սովորական է ստերից ու մանիպուլյացիաներից, մեկ է մի պահ վերկացավ ու ասեց, հա, դա մենք ենք ու այդ հարցում ինքը միանգամայն իրավացի է, այլ հարց է, ինչի էր ինքը այդ մի դրվագով, ինչ ծուղակի մեջ էր ուզում գցել երիտասարդներին, ինքը ուզում է հանրության աչքերում մատուցի է շարժումը, որպես էլի սևերի ու սպիտակների բաժանման հերթական ինչ-որ շերտ, ինքը ուզում է շահագործի էքսպլուատացնի իր ռեյտինգը, իր վարկանիշը ու իր վարկանիշով իր փեշիտակ մտցնի Արայիկ Հարությունյանին, այլ հարց է, որ այո, միանշանակորեն առհասարակ մենակ Արայիկ Հարությունյանի պարագայում չէ, ամբողջ պետական համակարգում այսօրվա վարվող քաղաքականության մեջ չկա որևիցե գլոբալ հարց ու նույնիսկ գլոբալիստ ցածր մակարդակի հարց, որ անձամբ Փաշինյանով չի ու այս վիճակը բոլորը դրա կրողներն են, դա սոցիալ նախարար կլինի, առողջապահության նախարար կլինի, այս ամեն ինչը չի կարող, տեսել եք կարիկատուրան ու Հրայր Թովմասյանի մասով էր այդ կարիկատուրան, ինչպիսին է պետական համակարգը հիմա մանավանդ այս մեր էֆորիկ ընթացքից հետո,
Ունենք 88 Փաշինյան Նիկոլ պարլամենտում, ունենք 12 հատ Փաշինյան կառավարությունում, այսինքն այս պետական համակարգը, որ ձևավորվել է, ինքը բացարձակ ավտորիտար բնույթի է ու մեկ անձի վարկանիշով ու դերակատարությամբ է պայմանավորված։ Ես կարող եմ հարց տալ, իմ համար անհասկանալի է, երբ որ իրենք ասում են Արայիկ Հարությունյան, բոլորը այսպես Նիկոլ Փաշինյանի դեմքով են, չէ՞, դուք դա եք ասում։ Հասկան գնեն, չեն ուզում, որպեսզի իրենց հայտարեն ակայեղափոխական։ Չորս կարևորագույն ոլորտում ունենք հուզող խնդիրներ, ում հրաժարականը պետք է պահանջենք։ Անդրամաբանական է Արայք Հարությունյանից բացի որևէ մեկի թիրախավորել։ Ու այդ ծուղակը, որ փորձում է տարվել, իդեպ շատ գայթակղիչ է, Նիկոլ Փաշինյան, բան արեք, եկեք հայոյենք կառավարության բանին, կառավարության ղեկում կանգնած մարդուն եք։ Իրենք էլ ծուղակը ծուն, թե դուք իրենք չեք հասկանում։ Մի բան հստակ է, թեմայով որ պետք է ասվի, Արայիկ Հարությունյանը, այո, մսխում է Նիկոլ Փաշինյանի եւ իր գործակցության քաղաքական կապիտալը։ Դա հստակ է եւ նրա այնտեղ ամենը համաձայն չի Նիկոլ Փաշինյանն, ասում է դա ես եմ, ես նորից կարծում եմ, չի ասում ես եմ դա։ Պարզ է, որ Նիկոլ Փաշինյանը պետք է պաշտպաներ Արայիկ Հարությունյանին, քանի որ էլի եմ ասում, իր հետ ամենաշատ քայլածն է, իր հետ իր գործակցության մեջ ամենաբարձր դիրքերում հայտնվող մարդն է։ Բայց ես եկեցի ոչ թե Արայիկ Հարությունյանի խնդիրն է, այլ կոնկրետ այդ գաղափարախոսության, այդ մտածողության։ Դուք ասեցիք տեսակի, սա նաև տեսակի հարց է, չէ՞։ Եվ մեզ համար միանշանակ է, որ Արայիկ Հարությունյանից հետո էլի իրենց կառավարությունից են նշանակելու այդ պաշտոնին, բայց այո, հետևաբար, բայց մեզ համար նաև պարզ է, որ այդ մարդը, ով կգա այդ պաշտոնին եւ այս ոլորտները կստանձնի, իր ականջին պետք է օղ լինի, որ նման քաղաքականություն չվարի, որտեղ նման քաղաքականություն վարելուց հետո օր առաջ նա պետք է լքի, որտեղ սա Հայաստանն է, այստեղ պետք է լինի։ Չի կարող չվարել, եթե կա իշխանություն, իշխանությունը կրողն է։ Իշխանությունը իզ մեջ չունի, հայտարարել է, բայց ձեզ ազգային բանը համարեց հետադիմական։ Ճիշտ է, որ պահանջել Արայիկ Հարությունյանին հրաժարականը։ Նիկոլ, վստահենք, որ կտա, եւ վստահենք, որ այն մարդիկ, ովքեր որ ուզում են իրոք Արայիկ Հարությունյանի հրաժարականը, դուս կգան փողոց եւ կասեն այս իշխանություններին, որ ձեր քմաաջիկով չի, որ դուք պետք է տանեք այս քաղաքականությունը։ Այդ արտահայտությունը շատ ծիծաղելի է, այսինքն չի տալունեց, մարդիկ են հրաժարական տվել, որ ոչ պատկերացրել են դա մասին։ Դե պարոն Տերնակալյանը հումորով էր արդեն ասում, ես ինչեմ ասում չի տալ, որովհետև դա կոնկրետ մարտավարական խնդիր է ստեղծելու Նիկոլ Փաշինյանի համար, եթե իշխանական թիմը տեսնի, որ նույնիսկ Արայիկ Հարությունյանը անխոցելի չէ, դա կնվազեցնի Նիկոլ Փաշինյանին հպատակ լինելու գայթակղությունը տարբեր օղակների մոտ։ Եվ ամենավստահելի նախարարն է։ Կարագ դեպքում չէ ընտա մի անգամ մի քանի գործոնը, ինչի որ կա, հասկանում եք, արեշում եք իրան ինչ համար չտա։ Իրական խնդիրը ստե հիմա ենթադրենք Արայիկ Հարությունյանը գնաց, բայց Արևիկ Անապիոսյանը ու սորոսական սահ կոնտինգենտը, որը ըստ էության իրականացնում է ԿԳՍՄ-ի արտաքին կառավարում, մնացի սա։ Ասենք թե գնաց ինչ է կանելու, կամ ես նշանակեց նույն Արևիկ, կամ Մարիամիկին նշանակեց ԿԳՍՄ-ն, աղջկան նշանակեց, եթե ընդհանուր որոշումը կա, որ դուք, որ Հայաստանի Հանրապետությունը պետքա ֆինանսավորի, չգիտեմ, տրանսգենդերների մասին կինով, ավելացնի կոնվենցիաներ, որտեղ, չգիտեմ, օրինակ սեռական դաստիարակությունը մտնելու դպրոցներ, ուզմա Արայիկը լինի, ուզմա Պողոսը լինի, ուզմա Պետրոսը լինի, եթե այդ որոշումը կա ու այդ որոշումը կայացված է ամենաբարձր մակարդակով, մենք փոխելու ենք յարլիկը մենակ։ Այո, մենք դա մասին ենք խոսում, ինչպես եք կարծում։ Մենք կարծում, որտեվ եթե պահանջը հստակ լինի եւ այդ զսպող մեխանիզմը ժողովուրդը եւ մեր տեսակը դուրս գա փողոց, որ իրոք ասի, որ ոչ, դա այսպիսի քաղաքական չի լինի։ Այսինքն Արայիկ Հարությունյանի նաեւ տեղակալի հրաժարականա, մյուսի հրաժարականա, մյուսի հրաժարականություն մեր գործընկերը, մեր պատկերացումները մի քիչ այլ են այս ժողովրդի եւ բանի մասին, այս հասարակությանը, հասարակությունը ունի իմունիտետ, որքան էլ բանանենք, այս հասարակությունը ռացիոնալ է իր խորքում եւ բազմիցս ասել է, թե ինչին է կողմ, ինչին կողմ չէ։ Ուրիշ բան, որ իշխանությունը մի հայտնվել են մարդիկ, ովքեր մի քիչ չեն պատկերացնում, որ իրենք Հայաստանում են նախարար, ոչ թե Շվեդիայում եւ Նիդերլանդներում, այդ մարդիկ կհեռանան։ Մենք ասում ենք, Արայիկ Հարությունյանը միգուցե Հոլանդիայում լավագույն նախարարից մեկը լիներ, մենք դա չենք բացառում, կամ Հոլանդիայում ինչ որ մի հատ խանութի լավ մարքեթինգի բաժնի պետ, բայց Հայաստանում իր արժեհամակարգը կրող մարդը եւ այս քաղաքականությունը վարող մարդը չի կարող լինել նախարար, եւ եթե այս բողոքի ալիքները ավելի լայն թափ ստանա եւ նա
լքի այդ նախարարությունը միանշանակ է եւ հստակ է եթե դա չստացավ ասեք թե դուք դա հայերապական դաշնակցության երիտասարդները մնացին միայնակ այսօր արդեն միայնակ չենք այսօր արդեն միայնակ չենք նույն ադեկվատ ենք արդեն այսօր աջակցություն են հայտնել ու ամենակարևոր օղակը ուսանողությունը արդեն կարծես ոտի է կանգնում կամ ֆակուլտետներ որոնք նստացույց արդեն դասադուլ են անում եւ մասնակցում են նստացույցին եւ սա միայն հայ հեղափոխական դաշնակցության երիտասարդական միության պահանջը չի սա հանրային է այս պահանջը կարող ենք ցանկացած իջնենք նոր ասեցի փողոց եւ մարդկանց հարցնենք Արայիկ Հարությունյանի մենք մեծ ամսուլ իրավիճակ ունենք ունենք իրավիճակ որ բոլորը դեմ են Արայիկ Հարությունյանի պաշտոնավարման դժգոհ են որովե լավ բան չեն կարող մատնանշել բայց այդ բոլորը չեն որ արտահայտվում են այս իրավիճակը աշխատվում է դա իմոթ հարց է առաջացնում անկեղծ ասած սենց երևույթ ես Հայաստանում չէ ուսանողների մասին նկատի ունեմ թե դասախոսական կազմից առասարակ առասարակ նման բան ես Հայաստանում գոնե իմ գիտակից կյանքում չեմ ուշում բացած են աշխատված են ինչ է դերը հենց այդ եմ ուզում հասկանալ